Սոտքից տեղահանված բնակիչները, որ հիմա վարտեն իսում են, բողոքում են իրենց հանդեպ իշխանության անուշադրությունից, ասում են, որ պետական որևէ կառույց իրենց օգնություն չի առաջարկել։ Տեղահանվածներից մեկը մեր թղթակցին ցույց է տվել իր ավերված տան լուսանկարները։ Լսենք, թե ինչ է պատմում Տարոն Կոխլիկյանը Վարդենիսից։ Վարդենիսի դիրքերն ու սահմանապահ գյուղերը այս պահին էլ շարունակում են մնալ թշնամու հարձակման թիրախում։ Վերջին տեղեկությունով Գեղարքունիքում 3 քաղաքացիական է վիրավորվել, 43 զինծառայող։ Սոտքի բնակիչների հետ են քիչ առաջ զրուցել, նրանք կեսօրից հետո եղել են գյուղում իրենց խոսքով անասունների ընկերակրելու համար։ Սոտքի բնակիչներից Սուրեն Մարտիրոսյան այսօր ցերեկը, երբ վերադարձել է գյուղ, իր տունը կիսաավերված է գտել։ Սոտքի բնակիչները մեզ հետ զրույցում պատմել են, թե ինչպես են իրենց բարերով նորից գիշերը փախել տնից, մի կերպ կարողացել են երեխաներին արթնացնել քնից, նստեցնել մեքենաները և առանց մեքենաների լույսերը վառելու գյուղից հասել են Վարդենիս։ Այժմ առաջարկում եմ լսել բնակիչներին։ Իմ երեխան, պստիկ երեխեք, թողել եմ ժամը 12-ին, տակլո կարելի ասած։ Հանը դուրս ասել, ճամպուտրը գնաց ընդ է, ես մնացել եմ գյուղմը, լրի ժողորդը դուրս եկած, բայց ես մնացել եմ գյուղմը, առավոտը ժամը 11-ին եմ դուրս եկել ես։ Հողին հավասար։ Ձերը։ Ենքան վարկա վերցրել տունը սարկը, սաղ եվրը։ 10 միլիոն դրել եմ անսատարի տունը սարկը։ Ես տարի նա կարտանում չի տալ։ Երկուս նա դուք մտել եք տալիտուշկան։ Ինչ ընկավ ձեր տանը որ պահին։ Ես չեմ դեսել, դա գիշեր երեքի ժամ 3-ին հանել եմ։ Գնաց դեսա փլած։ Թեև համտել եք չեմ։ Ինձ ավտոն կար, հայաթում ավտոն կար, ուղղակի վաննանեն կամ շատ վախեցամ, ամուսնուս ասացի, ավելի լավ ստեղ մռնենք, չեմ փողոցում մռնենք, ստեղ կանգնենք, կանգնելք, անասունները կերակրել եմ, նոր դուրս եմ եկել, գնացը ընկարճախպյուրից առեի տակին պախկվել ենք, մի քիչ հանգստացը քնել, մեկ եկանք նորից, գնացի, անասունի կերտվեցի, հենց նոր եկա, էլի խփոց, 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 ահա որ վիճակա, սզբան չենք տեսել։ Պետություն կա հիմա, ուր ապա Փաշինյանը, թոքա օգնի ժողովրդին, մենակ ընդրության ժամանակա իշում, ուր է ինքը։ Ոնց եք դուրս եկել գում։ Հախեր ենք զորով, հախեր ենք նիկել, դուս ենք եկե։ Տունը բա ինչ վիճակ։ Տունը ահավոր վիճակի, գյուղ ահավոր, ոչ մեկ չկա։ Ընդեղիս թապումա, տարկուսական կերբ են ձերիս տկլոր, շուշ են թապես վերես, ժեշտ ու տանգ, ինչ անս տղում մոտի կանատրանից, էլի տեղ բան կախի, այդ կան դուխով մարդ կար, որ կերետ կշերվակես աշկը չտենում, էրեխ ենք կարացինք էլ է շորհացինենք, ադյալում պատասեցին կողասի ավտոն, գյուղիս միջև այստեղ այս ինձիս ես խաշմերուկը, ավտոյ լուսեր չենք որ կշերվակես այդ ձևի 120-ի եկել է, ինչ անում։ Ոչ մեկ չկա, ենք ուրա հեկավարությունը։ Մարսպետը բան չեն եք։ Ոչ մեկ չկա, ոչ մեկ։ Ոչ մեկ չկա։ Ոչ մեկի չիմադա վերե գարրավոտնել տանգրը տեղափոխում են, ոչ մեկի խավարջոր, երիկուն ժամ տասներ գուզեր խպում է, կուրդը չին ոչ մեկի, բայ տանգր որ կսեր գալի, ոտի։ Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը քիչ առաջ մեզ հայտնեց, որ ինքը այս պահին Վարդենիսի մարտական դիրքերում է, 1-2 ժամից կվերադառնա քաղաք և այդ ժամանակ մենք նոր մանրամասներ կիմանանք մարտական գործողությունների ընթացքի մասին։ Ես նորից նշեմ, որ վերջին տեղեկությամբ Գեղարքունիքում 3 քաղաքացիական է վիրավորվել, 43 զինվորական։ Այս պահին այսքանը, մենք շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացմանը։